Հռոմի պապի այցը համաշխարհային մամուլի առաջին էջերին է։ Բրիտանական Reuters գործակալությունը հրապարակել է Ֆրանցիսկոս պապի հետ օթանավում առած հարցազրույցը։ Կաթոլիկների հոգևոր առաջնորդն անդրադարձել է ամենաարդիական թեմային՝ բրիտանական ապահարձանին եւ աշխարհին կոչ արել հարգել եվրամիությունը լքելու բրիտանացիների որոշումը։ Դա ժողովրդի արտահայտած կամքն էր եւ մենք պատասխանատու ենք, որպեսզի ապահովի Միացյալ Թագավորության ժողովրդի բարօրությունը, ինչպես նաեւ ամբողջ եվրոպական մայրցամաքի համակեցությունը։ Ֆրանցիսկոս Պապին Երևանում դիմավորել են զինվորական նվագախմբով, գրել է գերմանական Bild Պարբերականը։ Գերմանական մամուլը ակտիվ լուսաբանել է իրենց հոգևոր առաջնորդի այցը Հայաստան։ Հռոմի Պապը Հայաստանում մասնակցելու է Էկումենիկ աղոթքի, որի ժամանակ աղոթելու է ամբողջ աշխարհի խաղաղության համար։ Աշխարհում Պապի այցն ամենաակտիվը լուսաբանում են Վատիկանյան եւ իտալական լրատվամիջոցները։ Իտալական La Stampa-ն հիշեցրել է, որ Հայաստանը քրիստոնեությունն ընդունած աշխարհում առաջին պետությունն է, որն իր հավատքի համար դարերի ընթացքում հալածվել է։ Ֆրանսիական թերթերն էլ Հայաստանին այցելած Պապին ներկայացրել են որպես հայոց ցեղասպանության մասին իլուր աշխարհի բարձրաձայնողի։ Ֆրանցիսկոս Պապի այցին անդրադարձել է նաեւ թուրքական մամուլը։ Թուրքիայում սպասում են, որ Հռոմի Պապը Հայաստանում էլ կարտասանի ցեղասպանություն բառը։ Պապը անցած տարի 1915 թվականի իրադարձությունների առիթով կազմակերպված արարողության ժամանակ օգտագործել էր 20-րդ դարի առաջին ցեղասպանություն արտահայտությունը, ինչով առաջացրել էր Անկարայի զայրույթը։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը ժամանել է Երևան, ազդարարում են նաև ռուսական լրատվամիջոցները։ TASS գործակալությունը հիշեցնում է, որ Սուրբ Աթոռի գահակալներից նաև Հովհանես Պողոս II-ն է եղել Հայաստանում քրիստոնեության ընդունման 1700-ամյակի արթիվ։ Վարդան Գալստյան, ժամ լրատվական։